Ֆիլմակում կան նաև պնդումներ, որ ադրբեջանական լոբիստական կազմակերպությունները ադրբեջանան ներառելու համար միայն 120 000 դոլար են տրամադրել, բայց հետաքրքիր է նաև մեր արտգործնախարարությունը արձագանքել է սրան, թե Տեղյակ չեմ արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է, թե չէ, դու գիտեք, որ լոբիստական կազմակերպությունները Միացյալ Նահանգներում որոշակի սկզբունքով և օրենքի դաշտում են գործում։ Ես ինքս չեմ կարող անել դատողություններ և մեկնաբանություններ այն մասին, թե ինչ սկզբունքով է այդ ամեն ինչ իրականացել, ես կարծում եմ անհրաժեշտության դեպքում արտաքին գործերի նախարարությունը կարձագանքի։ Թուրքիայի գործելաոճի հետ կապված, որին անդրադարձել էիք ձեր Facebook-յան էջում նաև։ Թուրքիայի գործելաոճի հետ կապված ես թերևս կխոսեմ առաջին հերթին Ադրբեջանի շահագրգռվածության մասին, Թուրքիայի ներգրավվածությունը, այսպես ասած, խրախուսելու առումով։ Ես կարծում եմ, որ սեփական ուժերի և սեփական զինված ուժերի անզորությունը հստակ գնահատելով, Ադրբեջանի իշխանությունները գնում են Թուրքիային հնարավորինս, այսպես ասած, հնարինս անում են առավելագույնը, որպեսզի Թուրքիան ներգրավի այս կոնֆլիկտում։ Ես անկեղծ ասած ինքս կարծում եմ, որ Թուրքիան չի գնա նման քայլի և որևէ կերպ կողմ չի հանդիսանա, և դրա հիմնավորման համար և դա հիմնավորում եմ հետևյալ ենթադրությունով։ Առաջինը, որովհետև կարծում եմ կողմ դառնալու պարագայում, այն դեպքում, երբ խոսքը գնում է Ադրբեջանի ագրեսիայի դրսևորման մասին Հայաստանի Հանրապետության պետական սահմանների նկատմամբ, Թուրքիայի կողմ դառնալու պարագայում դա ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև աշխարհում ընկալվելու է ցեղասպանության համատեքստում։ Եվ այն պարագայում, երբ երկրորդ հանգամանքը ինչու եմ կարծում, որ Թուրքիան չի ներգրավի այս ու որպես ուղղակի կողմ, այն պարագայում, երբ աշխարհի շատ պետություններ ճանաչել են հայաց ցեղասպանությունը և հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Թուրքիան արդեն իսկ մի շարք տարածաշրջաններում ներգրավված է որպես կոնֆլիկտի ուղղակի կողմ, պարզապես Թուրքիայի այս գործողությունները չեն ընկալվելու աշխարհի շատ պետությունների կողմից, և դրա համար չեմ կարծում, որ այս պարագայում նրանք կներգրավեն, առավելևս որ դա հիմնված է իրենց ներգրավվածության հիմնական շարժառիթը, որքանով կարողանում ենք ըստ վելուծությունների հասկանալ, պայմանավորված է Ադրբեջանի ստահոտ, այսպես ասած, քարոշչությամբ, որով գիտեք, իրենք փորձում էին ներկայացնել, որ Հայաստանը փորձում է գազատար և նավթատար խողովակների նկատմամբ ոտնձգություն իրականացնել, և դրանով են պայմանավորված, և դրանով փորձում էին խրախուսել Թուրքիային ներգրավվել։